Երեխաների իրավունքների պաշտպանության ոլորտում գործադիրը խոշոր փոփոխություններ կիրականացնի։ Առաջին քայլը դեռևս 1996 թվականին ընդունված երեխաների իրավունքների մասին օրենքում փոփոխություններն են, որոնք աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարար Տաթևիկ Ստեփանյանը ներկայացրեց խորհրդարանի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նիստին։ Ուժը կորցրած ճանաչել օրենքի տարեկան ծրագրի բովանդակությունը և դրա մշակման սկզբունքների և կատարման մասին հաշվետվության հոդվածները, առաջարկեց Ստեփանյանը։ Առաջարկում ենք սահմանել համալիր ծրագիր հասկացությունը, երեխայի իրավունքների պաշտպանության հիմնախնդիրները, ռազմավարական ուղղությունները, նպատակներն ու խնդիրները, երեխաների իրավունքների պաշտպանության ոլորտում իրավիճակի վերլուծություն, առաջնահերթությունները։ Ստեփանյանը վստահեցրեց, որ համալիր ծրագիր հասկացությունն ապահովելու է երեխայի իրավունքների պաշտպանության ոլորտում պետական քաղաքականության համակարգված նպատակային, շարունակական և արդյունավետ իրականացումը։ Կառավարությունը երեխաների իրավունքների պաշտպանության ոլորտին վերաբերող 10 օրենսդրական փոփոխություն է ներկայացնելու իր ենթաօրենսդրական ակտերով։ Ըստ փոխնախարարի, համալիր մոտեցումներով միշարք միջոցառումների կրկնություններից և անհարկի վարչարարություններից խուսափելու հնարավորություն կլինի։ Հանձնաժողովի նախագահ Թագուի Թովմասյանը նկատեց, որ գործող կարգավորմամբ կառավարությունն ամեն տարի երեխաների իրավունքների պաշտպանության ծրագիր ու միջոցառումների ցանկ է ներկայացնում, իսկ փոփոխություններում ընդդիմադիր պատգամավորը խնդրահարույց կետեր տեսավ, հատկապես օրենսդրին հաշվետվություն ներկայացնելու մասով, քանի որ հաշվետվությունը կներառվի զուտ բյուջեի կատարողականում։ Լիազորելով կառավարության անորոշ ժամանակով հաստատելու երեխայի իրավունքների պաշտպանության համալիր ծրագիրը, թերևս մենք հրաժարվում ենք ձևավորված այն մոտեցումից, որ յուրաքանչյուր տարի նորովի ուսումնասիրելով ոլորտում առկա խնդիրները, նոր մարտահրավերները, ըստ այդմ հաստատվում է ծրագիրը։ Օրինակ Արցախյան պատերազմից հետո 44-օրյա կհամաձայնենք, որ նոր մարտահրավերներ կան հենց նաև երեխաների իրավունքների և երեխաների իրավունքների պաշտպանության մասով, և հիմա ստացվում է, որ մենք ամեն տարի նոր մարտահրավերներին ընդառաջ գնալու խնդիր ունենք։ Տաթևիկ Ստեփանյանը շեշտեց, որ փաստացի կառավարության երեխաների պաշտպանության մասին տարեկան ծրագիրը բովանդակում է բյուջետային ծրագրերը, ինչը նրա գնահատմամբ զրկում է խնդիրներին համալիր լուծում տալուց։ Նա հիշեցրեց, Հայաստանն այն երկիրն է, որով ավերացրել է երեխաների իրավունքների մասին կոնվենցիան և ոլորտին վերաբերող միջազգային մի շարք փաստաթղթեր, ավելին՝ ներքին օրենսդրությունը ներդաշնակեցրել է միջազգային նորմերին։ Տարեկան ծրագրերով զուտ բյուջետային միջոցառումներից ելնելով մենք հաճախ չենք կարողանում ապահովել այն ամբողջ մեր տեսլականը, դեպի ուր գնում ենք։ Շուտով եւ կարծում եմ այստեղ ենք քննարկելու երեխայի իրավունքների մասին օրենքը, ինքը վերափոխվել եւ ամբողջությամբ դարրել է երեխայի իրավունքների եւ պաշտպանության համակարգի մասին օրենք, որտեղ ձեր կողմից թվարկած գրեթե բոլոր հարցադրումներին վերաբերելի լուծումներ շատ ավելի երկարաժամկետում կան։ Գործադիրի ներկայացուցիչը նշեց, որ ներկայումս օրենսդրական կառավարումները չեն կանխարգելում երեխաների իրավունքների ոտնահարումները, խնդիրներին արձագանքում են դեպքերից հետո, ինչի վերասմանն էլ միտված են օրենքի փոփոխությունները։ Ամրագրվող փոփոխությունները, այդ թվում համալիր ծրագիր հասկացության ներառումը, հնարավորություն կտա նպատակներ սահմանել, որոնք կբարելավեն երեխաների իրավունքների պաշտպանության գործընթացը Հայաստանում։ Գլխադասային հանձնաժողովը դրական եզրակացություն տվեց նախագծին, այն կքննարկվի ազգային ժողովի լիագումար նիստում։ Անի Օհանյան, Լուրեր։